Շատ հետաքրքիր է, որ ասած, եթե վերցնենք զուտ պատմական տեսանկյունից, 1123 թվականին առաջին անգամ ամրոցը հիշատակվում է եւ ըստ էության կապված է Դավիթ Անհողինի հետ։ Դա Կիլիկյան թագավորության, Տաշիր Ձորագետի կառավարիչներ Բագրատների ճյուղից էր եւ 1983 թվականին այս տեսքով վերականգնել է ինքը։ Բայց պրոֆեսիոնալներն են։ Հա, այո, Հրաչիկ Գասպարյանն է, ճարտարապետ, Շատ հայտնի չի, պետք է մի քիչ բան անենք, ակտիվ պատմենք։ բայց ինքը իսկապես տուրիստների գալի տեղ է, էլի շատ Իհարկե, տուրիստները ման են գալիս, Այն սենց եկեղեցին լավ էր տեղ քևի։ Այո, վերթը կա, եկեղեցին կա, իսկ եկեղեցու պատմությունը ինչ է։ Եկեղեցին էլի 16-17-րդ դարի, բայց հետաքրքիր ուրիշ բան կա, Ինչ որ դա անուն։ էլի վերակառուցված է Սուրբ Նշան։ Սուրբ Նշան։ Վերակառուցված է։ Ղալին մոտիկ շարած մոտիկ շարած Բայց ժողովուրդն ասում են, Ալին ջախալին։ Շատ տեղ է, շատ լավ տեղ է։ Բայց հրաշալի տեղ է, էլի վրան խփելու, բան անելու։